Նախորդ ամսվա վերջին, հունվարի 23-ին, ԵՄ-ը ԱԳ-նախարարների խորհուրդը կամ ԵՄ-ը խորհուրդը որոշում կայացրեց Հայաստան ուղարկել 2 տարով քաղաքացիական դիտորդական առաքելություն եւ մամուլում տեղ գտան հրապարակումներ, իսկ որոշ դեպքերում շահարկումներ այն մասին, թե ինչպես կամ ինչու ՀՀ կառավարությունը նախընտրեց ընդունել ԵՄ-ը դիտորդական առաքելությունը, իսկ այ ՀԱՊ առաքելությունը ոչ։ Որոշ շրջանակներ ավելի հեռու անգամ գնացին, մասնավորապես խորհրդարանական անդիմության եւ նրանց հետ աֆիլացված շրջանակները, փորձելով աշխարհակաղակական երանգավորում տալ թեմային։ Ինչ կասեք այս հարցի շուրջ։ Շնորհակալություն։ Հարցին կպատասխանի Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Շնորհակալ եմ հարցի համար։ Ես պիտի համաձայնվեմ ձեզ հետ, որ թեմայի հետ կապված բազմաթիվ ծյուրըմբռնումներ կան, այդ թվում եւ Հայաստանի փորձագիտական հանրության շրջանում։ Որտեւ ինչպես է ստացվել, որ ՀԱՊ դիտորդական առաքելությունը չի ժամանում Հայաստան, Եվրամիության դիտորդական առաքելությունը ժամանում է Հայաստան։ Եվ իմիջայլոց ուզում եմ ասել, որ նաև մեր ՀԱՊ գործընկերները արձանագրել են, որ այդ առաջարկը շարունակում է մնալ ուժի մեջ, ինչի համար մենք իհարկե շնորհակալ ենք։ Բայց հարցի էությունը հետևյալն է։ Մենք ասել ենք ՀԱՊԿ-ի պարագայում շատ հստակ ձևակերպել ենք խնդիր, քանի որ հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպությունը ունի շատ մանրամասն նկարագրած նկարագրություններով փաստաթղթեր, այդ թվում ճգնաժամային իրավիճակների արձագանքման կանոնակարգը հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության, որը ընդունվել է դեռևս 2010 թվականին, եթե չեմ սխալվում, որտեղ հստակ ներգրված են գործողություններ, բայց միևնույն ժամանակ կա հստակ ըմբռնում եւ հասկացություն հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության պատասխանատվության գոտու մասին։ Մենք հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպությունից խնդրել ենք ամենակարևոր սկզբունքային մի բան՝ ճշգրտել հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության պատասխանատվության գոտին Հայաստանի Հանրապետությունում։ Այսինքն մեզ ասել իրենց պատկերացումը, թե որն է Հայաստանի Հանրապետությունը։ Մենք այս հարցի հստակ պատասխանը չենք ստացել։ Մյուս կողմից Եվրամիության քաղաքացիական առաքելության գործողում ինչի հնարավոր դարձել, որովհետև Պրագայում տեղի ունեցած քարակող հանդիպման արդյունքում Եվրամիությունը հստակ գծագրել է այդ թվում Հայաստանի եւ Ադրբեջանի մասնակցությամբ եւ համաձայնությամբ, թե որն է Հայաստանի Հանրապետությունը։ Այսինքն իրենց համար իրենք ասել են, որ մեր պատկերացմամբ Հայաստանի Հանրապետության քարտեզը սա է, կամ մենք ենք ասել, իրենք էլ դա ընդունել են ի գիտություն եւ հաստատել են։ Իրանք գալիս են այդ տարածքը մոնիտորինգ անելու, դիտելու, առանց այս առաքելության եւ տարածքի մասին պատկերացման դիտորդական առաքելությունը կլինի առնվազն տարօրինակ, որովհետեւ իրենց համար պարզ չի, թե իրանք ինչ են դիտում, որովհետեւ հարցը առաջացել է այն իրավիճակից, երբ որ Ադրբեջանը օկուպացրել է Հայաստանի Հանրապետության տարածքներ։ Եթե որևէ առաքելություն չգիտի, թե որն է Հայաստանի Հանրապետությունը, Հայաստանի Հանրապետության տարածքը, ո՞նց է ինքը դիտարկելու, օկուպացված է Հայաստանի Հանրապետության տարածքը, թե օկուպացված չէ։ Ամենակարևոր խնդիրն է, բայց արձագանքեք ես մի կարևոր նյուանսի։ Արձագանք խնդրեմ։ Շնորհակալ եմ, շարունակեք պարոն վարչապետ, եւ եթե հարմար գտնեք, թեպետ հարցս ռետորական է, բայց նաեւ ձեր պատասխանից ակնհայտ է, որ չկան որևէ աշխարհքաղաքական շահարկումների հիմքեր թեմայի շուրջ, եւ ըստ այդմ հարց է առաջանում.
Եթե Հայաստանի շահերից չի բխում, մեր պետության շահից չի բխում աշխարհ քաղաքական որևէ տեսակի երանգավորումը թեմայի, քանի որ դա տեղի չունի, ապա ում շահից է բխում սա եւ ում շահերն են սպասարկում դա անողները։ Բայց դերևս հարցս ռետորական է, խնդրեմ շարունակեք, շնորհակալ եմ։ Դե եթե ես նույնիսկ դրա մասին ունեմ շատ կոնկրետ տեղեկություններ, չեմ ցանկանա հրապարակել ձեզ հայտնի պատճառներով, բայց հաջորդ խնդիրը կա։ Միջև Եվրամիության առաքելությունը, օրինակ Ադրբեջանը արևմտյան հարթակներում իր ագրեսիվ գործողությունները ընդդեմ Հայաստանի բացատրում էր նրանով, որ Հայաստանը, կոնկրետ Հայաստանի Հանրապետության վարչապետը ավելի ու ավելի շատ ռուսական զորքեր է բերում և տեղակայում Հայաստան-Ադրբեջան սահմանին և պատրաստվում է հայ-ռուսական համատեղ ագրեսիվ հարձակում Ադրբեջանի դեմ, և Ադրբեջանը իր ագրեսիվ հարձակումներով պարզապես փորձում է շատ թե քիչ հավասարակշռել իրավիճակը իր խոցելիությունները կառավարելու համար։ Ու այս գործընթացը շարունակում էր, ընդ որում ասել եմ, արևմուտքում Հայաստանը փորձ էր արում ներկայացնել որպես Ռուսաստանի ագրեսիվ քաղաքականության մասնակից, իսկ Ռուսաստանում փորձ էր արում ներկայացվել որպես արևմտյան դավադրության մասնակից, բայց քանի որ Ռուսաստանի գործընկերները տեղում ունեին ներկայացուցիչներ և արևմտյան մեր գործընկերները արդեն սկսել են մեզ խետ նայել, թե դուք փաստորեն հիմա իրականում պատրաստում եք ագրեսիվ գործողություններ իրականացնել, որտեղ այնտեղ մեծ կուտակումներ կան զորքերի ռուսական և հայկական, որ պատրաստում եք հարձակվել Ադրբեջանի վրա, խեղճ ադրբեջանցիները ստիպված բարձունքներ են ուզում գրավեն, որպեսզի հավասարակշռեն, մենք ասենք շատ լավ, մենք հասկանալով, որ շատ մեծ ռեսուրսներ են ծախսում դրա վրա, ասենք շատ լավ եկեք դուք տեղում դիտարկեք, տեսեք այդ ամեն ինչը իրականությանը համապատասխանում է, թե չի համապատասխանում։ Եվ սա է կարևոր նյուանսներից մեկը, բայց անկյունակարային դրույթը նա է, ինչ որ ասցի իմ պատասխանի առաջին մասում, իսկ աշխարհքաղաքական ենթատեքստ, բնականաբար այս ամեն ինչում չկա, կա կոնկրետ օրակարգ, կա կոնկրետ հարց, որը մենք փորձում ենք լուծել։ Շնորհակալ եմ։